Եթե հայկական երաժշտությունը դնեք հայկական ճարտարապետության, հայկական զարդանախշերի, հայոց էպոսի կողքին, դուք կտեսնեք, որ դրանք տարբեր լեզուներով նույն բանի մասին են խոսում։ Հայկական մշակույթի այս ճյուղերը նույն ծառի տարբեր ճյուղերն են, որ միևնույն հողից են ցնվում։ Բարև ձեզ։ Այսօր Մետաֆոր պոդքասթի հյուրն է կոմպոզիտոր, կոմիտասագետ Արթուր Շահնազարյանը։ Պարոն Շահնազարյանի հետ զրուցում ենք հայ մշակույթում հայ երաժշտության զբաղեցրած ուրույն տեղի, նրա ինքնատիպության և դերի մասին։ Կոմիտասն ասում էր. երաժշտությունը ժողովրդին ամենավառ արտացոլումն է, ամենաբնականն ու ճշմարիտն իր բոլոր դրսևորումներով, նույնքան ճշմարիտ, որքան այս ժողովուրդն է, և նույնքան զորավոր, որքան զորավոր կրնա լալ այն ժողովուրդը, որ կյանք տված է անոր։ Թերևս միակ պատճառը, որ այսօր աշխարհը հայ մեծերին ավելի բարձր կարգավիճակի չի արժանացրել, այն է, որ մեր պետությունն այսօր այնքան զորավոր և զարգացած չէ, որքան եղել է մեր պատմության ավելի վաղ փուլերում։ Իսկ այժմ լսենք Արթուր Շահնազարյանին։ Ձեր կարծիքները կարող եք գրել մեկնաբանությունների բաժնում և անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին։ Հիշեցնեմ, որ Մետաֆոր պոդքասթի հաղորդումները կարող եք դիտել մեր YouTube-յան ալիքով և լսել Բելգահայ ռադիոյի եթերում։ Ողջույն, պարոն Շահնազարյան, շատ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարի գալուստ Մետաֆոր պոդքասթ, բարի գալուստ Բելգահայ ռադիո։ Միանգամից ուզում եմ սկսել, պարոն Շահնազարյան, այսպիսի հարցով։ Դուք ասում եք, որ ես դա միտեղ տեսա, որ երբ որ հայկական հայ երաժշտությունը դնես հայկական ճարտարապետության կողքին կամ հայկական զարդանախշերի կողքին կամ էպոսի կողքին, դու անմիջապես կտեսնես, որ դրանք նույն բանի մասին են խոսում, տարբեր լեզուներով։ Ճիշտն ասած, ես ուզում եմ սա հասկանալ։ Կարող եք բացատրել, ուզում եմ ինքս դրանում համոզվել։ Գիտեք, ոճի հարց է, տեսնելու հարց է, այսինքն ոգու հարց է, այդ նույն ոգին է, նույն խալու նախշը, նույն ճարտարապետությունը այդ ոճի մեջ են։ Օրինակ, եթե վերցնենք եգիպտական բուրգերը, հա? Եթե եգիպտական բուրգերի կողքը երգեք, ասենք մուղամ, արևելյան, կտեսնեք, որ դրանք իրար հետ բացարձակ կապ չունեն։ Բայց եթե այդ մուղամը իր այդ զարդարված, զարդոլորուն մելիզներով երգեք մի զարդարված մզկիթի մոտ, շատ գեղեցիկ մզկիթներ կան, բայց իրենց ոճը զարդոլորուն ոճն է, մզկիթը ամբողջ նկարազարդված է, մանրամասն, նախշերով, փոքր բաներով, կտեսնեք, որ համընկնում է, նույն ոճն է դա։ Մեր ճարտարապետությունը չունի մելիզներ, այդպիսի շատ մելիզներ, ինչպես երգի մեջ, կլկլոցները, մելիզները մեր երգում շատ զուսպ են, և այդպես էլ մեր ճարտարապետությունը կարող է ամբողջ ճարտարապետությունը լինի, վրան մի քանի հատ նախշ լինի, մի քանի տեղեր և վերջ, ինչպես մեր եկեղեցիներն է, ինչպես թեկուզ մեր հրապարակը Թամանյանն է արել, վերևի այդ ժապավենով, հատուկ են զարդաքանդակներով, հատուկ են զուսպ։ Մեր երաժշտությունն էլ է այդպես զուսպ, այդպես ոճի մեջ, դա արտաքինն եմ ասում, խորքը չէ։ Եվ խորքով էլ այդպես համընկնում են։ Եվ ինքը էպոսն էլ արևելյան սիրավեպի նման չի։ Այն արևելյան սիրավեպերը, սիրո, քաղցր տեղերով, տառապանքներով, լացուկոցով, գնաց սիրածին մանեկավ, չգտավ, գլուխը խփեց քարին, սկսեց լացել, բանանել, երգերն էլ այդպես գնում են, հա։ Ահա այդ ոճի հարցը, բայց եթե մեր հին երգերը նույնիսկ բուրգերի մոտ երգեք, կերևա, որ դրանք այդ ժամանակի երգեր են։ Ուզում եք կանգնեք բուրգի կողքը երգեք, ասենք թագավոր ինչ բերիմ քո նման, քո կանաչ արևու նման, են արեգական, որ կբացվեր քու արևու նման։
տեսնեք, որ այդ վեհափառությունը եւ այդ մեծությունը, ծզորությունը մեջն է։ Հա, Բայց տարօրինակ ցավոք է, սրտի որովհետև հույները, եթե այսօրվային երգերը, որ իրանք ժողովրդականի տեղ երգում են, երգեն Ակրոպոլիսի տաճարի տակ, երևի կասեք սրանք իրար հետ կապ չունեն, լրիվ տարբեր մշակույթներ են, կամ եթե այդ երգերը երգեք Հոմերոս կարդաք, տեսնեք, որ կապ չունեն իրար հետ, որովհետև կորել է նրանց այդ հին երաժշտությունը համարյա, չգիտեմ, ինձ նմուշներ չի հանդիպել, ես հարցրել եմ հույն երաժշտագետներից եւ թերթերը Կոմիտասի ժամանակ գրում էին հույն թերթերը Աստված հույններին Կոմիտաս մի վարդապետ հասցնի, որ հելլեն երաժշտությունը փրկի փլատակներեն։ դուք որ երկեցիք պարոն Շահնազարյան, տարօրինակ զգացողություն էր, որ թեպետ եւ տարածաշրջանը կարող է չհամընկնի, ասենք վերցնենք Մսրը, մեր տարածաշրջանը տարբեր են, բայց գոնե ժամանակաշրջանով ոնց որ տեղափոխվում ես այդ տարերը։ Այո, այդպես է։ Մենք շատ արևելքի հին երաժշտությունը հին մեր ժողովուրդն է պահպանել, որովհետև արևելքի շատ երկրների հին քաղաքակրթությունների երաժշտությունը չկա, ասել եմ։ Եգիպտական երաժշտությունը կորած է, հեթիթական երաժշտությունը չկա, շումերականը չկա, աքադական երաժշտությունը չկա, բայց կան նրանց գրականությունը, նրանց ճարտարապետությունը, այդ լեզվով պահպանել են իրենց մշակույթը։ Մենք ամենաամբողջական ձևով մեր մշակույթը պահպանել են երաժշտության լեզվով, մեր երգերը, որոնք փրկեց Կոմիտասը, հազարամյակների խորություն ունեն եւ տարածաշրջանով ընդգրկում են արևմտյան եւ արևելյան ամբողջ Հայաստանը։ Տարօրինակ է, գիտեք, պարոն Շահնազարյան, ես ձեզ միտեղ լսում էի ինտերնետում ու դուք որ խոսում եք այդ արևելյան խոշոր պետությունների Հնդկաստանի, Չինաստանի կամ ամբողջ արաբական աշխարհի մոտ այդ հզոր կոմպոզիտորների բացակայությունից ես մի բան մտածեցի, ես ինչ է ասում էլի, միթե այդ ժողովուրդները այդ միլիարդ ու կես հնդիկներն են, մի այդքան չինացիներն են, անուն չեն կարող տալ, եթե անուն ուզեք չեն կարող տալ։ Դե ինչ եմ ուզում ասեմ, ես մտա ինտերնետում սկսեցի մի քիչ փնտրել։ Կինոյի երաժշտություն գրողներ են, երգեր։ Եթե նույնիսկ արհեստական բանականությունն եմ հարցրել, որ խնդրում եմ ինձ նշեք ամենանշանավոր հնդիկ եւ չինացի, մյուսներին չեմ հարցրել, բայց հնդիկ եւ չինացի, չինացիների մասին երկու հոգու անուն էր գրել ընդամենը, ես զարմացա ճիշտն ասած, մեկը ինչ որ ֆիլմերի երաժշտություն գրող է։ Ասեցի, գիտեմ, տեղյակ եմ, ֆիլմերի, երգերի, կիսաէստրադային կամ այնպես երգերի հեղինակ, նույնը Ճապոնիայում է, նույն դրությունը Ճապոնիայում է։ Ասում եմ նույն տիպի, ոնց որ Հանս Ցիմերը ավելի մարդկանց ճանաչված այդ կարգի գրող ու Կոնֆուցիուսն էլ ինչ որ ժամանակին ծիսական երաժշտության տեսական ինչ որ մշակումներ բաներ է արել։ Այո, մենակ նա չէ, նրանք տրակտատներ ունեն երաժշտական, նրանց հին երաժշտությունը շատ բարձր կարգի երաժշտություն է, իրանք ժողովրդական երաժշտությունը եւ բան, բայց իրենք չունեցան այդպես մեծ կոմպոզիտորներ, որովհետեւ կոմպոզիտորական դպրոց չստեղծեցին։ Կոմպոզիտորությունը եվրոպական երևույթ է, կոմպոզիտորությունը, այդ ինչ որ եկավ, եւ դա եվրոպական դպրոցն է, բայց Կոմիտասը ստեղծեց ինքնուրույն հայկական կոմպոզիտորական դպրոց եւ դա նպաստեց, որ Արամ Խաչատրյան գա։ Եթե իրենք ունենային կոմպոզիտորական դպրոց, նրանք էլ կծնեին մեծ կոմպոզիտոր։ Հետաքրքիր է։ Իսկ օրինակ մի հատ տարօրինակ, բայց ինձ թվում է անհրաժեշտ հարց, որ ասենք արդյոք կարող է ինչ որ միտեղ, ինչ որ ազգի մոտ զարգանալ մշակույթ ու դա լինել պետականության բացակայության պարագայում։ Այսինքն հարցը եթե ուրիշ ձևի տամ, մեկ որ մեր մշակույթից խոսում ենք, բողոքողներ էլ կան, որ գլուխ են գովում, չի կարելի այդքան բան անել, բարձրացնել, բայց տեսեք, հայերի մոտ կա մի այսպես յուրահատուկ մի այսպիսի բան։ Հայերը միշտ փորձել են
ես չեմ ասում պատճառները ինչի, եթե դուք խոսենք։ Միշտ փորձել են մաքսիմալ ինքնուրույն ամեն ինչում իրենց ստեղծել, իրենցը ունենալ, որ դա լինի ինքնատիպ, բնորոշ իրենց ազգին եւ ձգտել են ամենալավին եւ որ դա լինի արմատներով խրված հազարամյակների մեջ եւ դա լինի տիպիկ հայկական բնորոշ միայն հային ձգտել են դրան հիմա կուզեք մեղադրեք չգիտեմ նացիոնալիզմի մեջ ասեք բանա բայց սա փաստ է Աբովյանը դրան էր ձգտում Գարեգի Սրվանտյանցը էպոսը որ հայտնաբերեց ձգտում էր դրան որ լինի միայն ամենալավը ամենահին էպոսը գտնի եւ դա լինի տիպիկ հայկական կրոնի պես մի բան դրա համար գիտեք հակասություն էլ կա մեր ամբողջ մշակույթը հին դա ճակերտավոր ասած որ ասում են հեթանոսական հա հեթանոսական ամբողջ արմատներով մշակույթ է սկսած պատարակից երբ որ պատարակում հնչում է բարե խոսու Ես եղանակը նորի հասկանում եք սա քրմական տաճարների եղանակներն են պես ամբողջ այդ մշակույթը հին այդ շրջանի մշակույթն է մաքուր մշակույթը դրա համար մեր ժողովուրդը վախենում է ազդեցություններից այդ ազդեցությունները ներխուժում են նա դա դիտում է որպես այլասերում եւ մեր մեծերը Խաչատուր Աբովյանը Գարեգին Սրվանտյանցը Կոմիտասը ձգտում էին մաքսիմալ անաղարտության դա փաստ է ես պատճառները չեմ ասում ճիշտ է սխալ է ինչա սա փաստ է որ Կոմիտասը ձգտում էր տիպիկ գտնի հայկական որ աշխարհում անշփոթելի լինի որ ասեն սա միայն հայերը ունեն այս տեսակ այս օրենքներով այս տեսակ երաժշտություն սա միայն իրանց մշակույթն է ամեն ինչում հայերը ձգտել են այդպիսի մի մաքսիմալիզմի դա ոնց որ մեջը կոդա դրած գենետիկ բան գնում է դրան լեզվի մեջ էլ է այդպես չէ ասենք լեզվի մեջ էլ է այդպես գրափարը համարը այդպիսի լեզու է հենց օտար բառեր են գալիս փորձում ենք ինչ որ ժամանակ անց դրա հայկականը գտնել այո նույնիսկ երբեմն երբ որ պետք չի ասենք տուրիստ բառը զբոսաշրջիկ ես հիմա տուրիստը լավ ճիշտ հիմա եթե վերադառնամ իմ հարցից պարոն Շահնազարյան ասենք ինչպիսի քաղաքական համատեքստում է զարգացել այն հարուստ մշակույթը հայկական մշակույթը որը մենք այսօր ունենք ու շնորհիվ որի հայկական քաղաքակրթությունը այսպես որպես առանձին քաղաքակրթություն քարտեզի վրա գոյություն ունի կարող է դա լինել առանց ինչ որ ուժեղ պետական հիմք ես ասում եմ այդ մաքսիմալիզմն է բերել պահելու ամեն ինչ հայկական պետություն չունենալու պայմաններում որ որևէ ազգ կձուլվեր եւ ընդմիշտ կվերանար միշտ եկան մարդիկ որ ժողովրդին քարոզեցին որ պինդ կպեք ձեր արմատներին անկախ ամեն ինչից եւ նույնիսկ հոգեվորականներ եկան որոնք կարելի ասել ոչ միայն հոգեվորական էին այն ժամանակ եկեղեցին ինչ որ ժամանակ պետության դեր էր տանում ոչ միայն հոգեվորական էին այլ նաև հին քուրմն էին հին քուրմը որովհետև այդ հոգեվորականները այն ինչ որ սովորացնում էին ժողովրդին լրիվ մի ուրիշ բան էր կրոնից զատ ասենք Գևորգ 4-րդ կաթողիկոսը որ Կոմիտասին բերեր տվեց իր մոտ եւ դարձրեցին Կոմիտաս Գևորգ 4-րդ կաթողիկոսը նաև այդտեղ բերել էին Աճարյանին, Մանուկ Աբեղյանին, հիմնեց ճեմարանը եւ այդ ճեմարանը 7 տարի հոգեվորական չի տվել հայագետներ էր դաստիարակում այդ ճեմարանում անցնում էին
նախաքրիստոնեական Հայաստանի մշակույթն ու պատմությունը։ Եվ նույնիսկ դա հասավ Ռուսաստանին այդ լուրը, որ սրանք ազգայնական ճանապարհի վրա են դրել իրենց կրթությունը։ Հետագայում դպրոցները փակելու, ճեմարանը փակելու փորձեր արվեցին ցարական Ռուսաստանի կողմից, Պոլոժենին ընդունվեց եւ այլն, բայց հայերը կարողացան համոզել, որ միայն կրոնական բաներ են սովորացնում, դա մեր ժողովրդի լեզվով ասած անշարժ մի բան է, հանգիստ եղեք եւ այլն եւ այլն։ Բայց ահա այդ պետություն չլինելու պայմաններում այդ ճեմարանը տվեց այդպիսի հայագետներ, եւ դա ոչ թե պատահականություն էր թեկուզ Կոմիտասին բերելը, այլ դա ծրագիր էր փնտրելու տաղանդավոր երեխաների հայ ազգի մեջ բերելու եւ նրանց դարձնելու մարդիկ, որոնք պետք է ժողովրդին առաջնորդեն եւ ժողովրդին վերադարձնեն իրենց հին ոգին, իրենց ինքնությունը, հայ ժողովրդի էությունը։ Ահա այդպես բերեցին իրեն Կոմիտասին։ Դա պատահական չի եղել, որովհետև Գևորգ 4-րդ կաթողիկոսը նախքան կաթողիկոս լինելը Կոմիտասի մոր քաղաքի Բորսայի առաջնորդն էր, եւ նա հրաշալի գիտեր բոլոր ընտանիքներին եւ Կոմիտասի մոր ընտանիքին։ Ահա այսպես մի ծրագիր էր, որ իրագործեց։ Այդ ծրագիրը շարունակեց Խրիմյան հայրիկը, ժողովրդական երաժշտությանը, պարին, ազգային արժեքներին մեծ տեղ տալով։ Գարեգին Սրվանտյանցն էր Խրիմյան հայրիկի հետ աշխատում։ Գարեգին Սրվանտյանցին գործուղեցին, գնաց ամբողջ Հայաստանը ման եկավ, լեռներով, ձորերով, գյուղերով, եկավ գրեց գրքեր, որ մենք ինչ հսկա մշակույթ ունենք, որ ժողովուրդն է պահել, եւ ասեց հարյուրավոր ազգագրագետներ են հիմա պետք, որ գնան փրկեն մեր այդ ժառանգությունը։ Հայտնվեցին այդ հարյուրավոր ազգագրագետները, գնացին եւ փրկեցին հայ ժողովրդի պահած հազարամյակների ժառանգությունը, որը հրատարակված է 25 հատոր մոտավորապես հեքիաթների հատորներով, 30 հատորից ավել ազգագրական մեր ամբողջ ազգագրությունը նկարագրող հատորներով, հազարավոր երգերով, որ գրառված են, հարյուրավոր պարերով, որ գրառված է այսօր, ճարտարապետությունը ամեն ինչ ժողովուրդը պահել էր, սկսած երկրագործական գործիքների անուններից, բառարաններից, ճաշատեսակներից, ամեն ինչը փրկեցին եւ հրատարակեցին։ Իսկ ինչպես հայտնվեցին մարդիկ, որոնք շնորհակալություն էին հայտնում, որ իրենց են դիմել, որ իրենք ֆինանսավոր են դա։ Դրա համար շնորհակալություն էին հայտնում Օնանովները Ռուսաստանի, որոնք Ռուսաստանի բանակի մատակարարներն էին։ Օնանովները հիմնեցին Թիֆլիսում օրիորդաց վարժարանը, Հովնանյան վարժարանը օրիորդաց, եւ նրանք հովանավորում են ամսագրեր, նրանք հովանավորում են մարդկանց, որ գնան Եվրոպա ուսում ստանան, եւ ամեն անգամ, երբ դիմում էին իրենք շնորհակալություն էին հայտնում, որ դիմել են իրենց։ Ցավոք նրանց անունը այսօր քչերը գիտեն, հայեր կան, որ ասում են ովքեր են Օնանովները, չեն ճանաչում, այնինչ Թիֆլիսի քառակուսի կենտրոնը իրենք են սարքել, Մոսկվայի եւ Պետրոգրադի կենտրոնի շենքեր են գեղեցիկ հին որ կան, դա իրենց սեփականությունն էին, մեծ, բավական մեծ մաս, որ նկարները տենակ կապշեք։ Եվ նրանք 1600 թվականից են հովանավորում, նրանց արմատները վասպուրականից էին իշխանների եւ միշտ հովանավորել են, բայց լուր, որ չասեն։ Ահա այսօր էլ հայտնվում են մարդիկ, որ ասում են ինչ կա հրատարակելու։ Ինձ զանգում է Ռուսաստանից մեկը, ասում եմ դու ինչով ես զբաղված։ Ասում եմ այստեղ պերաշկու ցեխ ունեմ, պերաշկի եմ սարքում, բայց ուզում եմ իմ մի քիչ գումարով մի գիրք, ինչ որ մի գիրք տպում են, մի բան հայկական օգնեմ։ Այս բանով բացառիկ է եւ ահա պետություն չունենալու պայմաններում հայերը հրատարակեցին այդ հսկայական հատորները։ Էմինյան ազգագրական ժողովածուն Երվանդ Լալայանի 27 հատոր նախքան հեղափոխությունը հրատարակեցին 27 հատոր ազգագրության ժողովածուն։ Բայց այդ ժամանակ տեսեք եկեղեցին այդ առաքելությունը վերցրեց իր վրա, չէ՞, թեկուզ որ հովանավորները ինչ չափով նաև եկեղեցու գանձարանից միգուցե արված լինեն, միգուցե դրսից հովանավորներ էին հարուստ հայերից, ասենք մի բան որ
այսօր մեր օրերում անհնար է պատկերացնել։ Հնարավոր է պատկերացնել ձեր ասածը, որ ինչ որ միտեղ մեկը պերաշկի ծախող ինքը ուզենա հովանավորի կարևոր գործեր, որ հիմա արվում են, բայց ասենք դժվար է պատկերացնել այն խոշոր օլիգարխներին, միլիարդատերերին, որ մի հատ մատներին տան։ Դե գիտեք, խոշոր կարող է նրանց անուն անածները մատին չխփեն, բայց էլի կան մարդիկ, որոնք մեծ բաներ են, մեծ ծրագրեր են հովանավորում։ Օրինակ Արթուր Ջանիբեկյանը հովանավորեց, որ ամբողջ հայ երաժշտությունը ձայնագրենք, հիմնական նմուշները արևմտյան եւ արևելյան Հայաստանի, եւ այդ ամբողջը դնենք համացանցում իրենց ժանրերով, աշխատանքային երգեր, էպիկական երգեր, ծիսական երգեր, հարսանեկան երգեր, տոների երգեր, մանկական երգեր, սիրո երգեր, բնության երգեր, գուսանական երգեր, նվագներ, եւ միայն հայ ժողովուրդը դա ունի արած համացանցում, ոչ մի ազգ աշխարհում համացանցում այդպես լավաշի տեսքով ամբողջ այդ մշակույթը չի դրել։ Արթուր Ջանիբեկյանը հովանավորեց 2.5 տարի տևեց, մոտ 200 մարդ մասնակցեց այդ ծրագրին, ես գեղարվեստական ղեկավարն էի, այսօր գիտեք armenianmusic.am գրում եք եւ բերում է այդ ամբողջը նկարներով 500 նկարիչի նկար պատվիրեցինք, որպեսզի բան նկարը եւ նաեւ այդտեղ հոգևոր երաժշտությունը 5-րդ դարից մինչև 15-րդ դար այդ հիմնական նմուշներն էր ձայնագրեցինք։ Ահա այդպես։ Եվ միշտ գտնվում են մարդ, դար հիմնադրամ, լսել եք։ Այո, նա հրատարակեց հայ ժողովրդի պատմության նկարազարդ 7 հատորը։ Հովանավորեցին, ձայնագրեցինք Սասի Դավիթ էպոսը, իմ ամբողջ էպոսի հին երգերի հիման վրա գրված օպերաբալետը եւ բազմաթիվ կարող եմ հիմա թվարկել, վերջի չի ունենա։ Հայերը միշտ հետարքրված են, միշտ հայտնվում են մարդիկ, որոնք անում են եւ միշտ հայտնվում են մարդիկ, որոնք հովանավորում են, որպեսզի մեր ինքնությունը միշտ պահպանենք։ Իհարկե, այսպիսի մեծ գործերի, պայքարի, աշխատանքի, մենք դեռ չենք կարող դեմ առնենք շատ բաների, ինչպես այդ ռաբիս կոչվածի։ Այսօր ես դպրոցում էի Մղթար Սեբաստացի կրթօջախում երեխաների հետ, գնացի այնտեղ, ձայնագրեցինք 5 երգ, շարունակեցինք, կոչվում է Կոմիտասյան պատվաստ։ Ընտրել ենք 5 երգ, շուտով ամբողջ համացանցում կլինի, որ ամբողջ հայությունը սովորի 5 երգ։ Պարզ երգ ենք ընտրել, որ բոլորը կարող են երգել մանուկից մինչև ծեր։ Այդ Կոմիտասյան 5 երգը մենք անվանել ենք Կոմիտասյան պատվաստ, գլոբալիզացիա կոչվող վիրուսի համաճարակի դեմ։ Պատվաստ եք ասում ենք, ամբողջ հայեր։ Եվ իրար հարցրեք, իսկ դու պատվաստվել ես։ Ահա այդ 5 երգը դա Սոնայարն է, Հոյնազարն է, Դեհե զնգզնգն է, Արև եկեք զիզիքարին վեր եկ, գնացեք տեսեք ով է կերել թուփը։ Այս 5 երգը հիմա համացանցում կդնենք, կգնա երգը տակը բառերը, մարդիկ լսելով երգը միաժամանակ իր հետ կերքեն, որպեսզի հայ ժողովուրդը միասին մի բան անի միասնական։ Եվ տեսեք նորից մեր գլխում է այդպիսի բան ծագում։ Հիմա ես կուզեի իմանալ աշխարհում գուցե կա չգիտենք որ ժողովուրդն է որոշել, որ ընտրի մի 5 երգ կամ որ իր ազգային, որ իր ամբողջ ազգին կոչանի, եկեք միասին այդ ամբողջ սովորենք, երգենք։ Հիմա 5 պար ենք ընտրում, որ այդ 5 պարը սովորեցնենք բոլորին, պարսպար, 3 պարագետները, բարի մեր խմբի ղեկավարները Հայաստանում, որ ժողովրդական պար են սովորեցնում, բավական մարմի 40 հոգի հավաքվել էին, բարձունք երիտասարդական կենտրոնում, դա մի կենտրոն է, որտեղ երիտասարդները ծրագրեր են ստեղծում ազգը փրկելու եւ պետություն ստեղծելու եւ այնտեղ հավաքվել են, քննարկեցինք այդ 5 պարի հարցը, որ 5 պար ընտրենք, որ բոլորը պարեն։ Եվ ահա այս հարցով էլ զանգում են մարդիկ ԱՄՆ-ից Արարատ Ստեփանյանը, որ պատրաստ եմ հովանավորել, օգնել, այս մարդը, որ այս 5 երգը տարածենք,
եւ ահա օրինակ Արարատ Ստեփանյանը արդեն գումար է փոխանցել գումարներ եւ արդեն գործը գնում է առաջ։ Իսկ միգուցե մեզ նաև ասենք տեսանելիության խնդիր կա, որ այս բային ասենք տվյալ գործը պետք է արվի ու անողը կա, բայց ինչու դա չի գտնում հովանավորին, որովհետև հովանավորը պարզապես չգիտի դրա մասին։ Պարզապես պետք է տեղեկացնել ինչ որ հարթակների շնորհիվ, օրինակ կա Ռե-Արմենիա հարթակը, որը ասենք ինքը բիզնես նախագծերի համար է, բայց սա հիմա կարող է լինի մշակութային ու նման տիպի ոչ շահույթ չհետապնդող բաների համար մտածել մի հարթակ, որտեղ որ ստեղծագործները եւ հովանավորները կարող են իրար գտնել։ Մարդ կա, ասենք երաժշտությունն է սիրում, ուզում է երաժշտությունը։ Այո, երաժշտությունը հովանավորի, մեկ այլ մարդ կա այդպիսի կազմակերպված հարթակ, շատ ճիշտ է, լավ կլինի, որ լինի, որովհետեւ հիմա առաջնորդվում ենք ժողովրդական առածով, որ ասма տաշած քարը գետնին չի մնա։ Որ այսքան սպասենք տենանք ինչքան գետնին չի մնա։ Որ մեկը կտեսնի, կնկատի, sense։ Հիմա այդպիսի հարթակ ստեղծվում է Ֆրանսիայում, Նիցայում հայերը միավորվել են եւ ամբողջ Եվրոպա, Ամերիկա ստեղծում են մի ցանց, որը կոչվում է անդամ եմ իրենց, կոչվում է մշակույթ եւ արվեստ միջազգային համակարգման խորհուրդ։ Սա շատ լուրջ կազմակերպություն է, արդեն գրանցված Հայաստանում։ Իրենք նույնիսկ Հայաստանի կենտրոնում Աբովյան Մոսկովյանի անկյունում արդեն օֆիսել են ստեղծել եւ այս տարի նոյեմբերին այս կազմակերպության ֆորումը եղավ, Սփյուռքից եկավ 200 մարդ ֆորումին, 200 հոգի, մենք զեկույցներ ունեցանք, ծրագրեր կազմեցինք, որ ինչպես պետք է միավորվենք մշակույթի շուրջ, անկախ կուսակցությունից, անկախ որևէ կազմակերպությունից։ Եվ հիմա այս նոյեմբերին եկող գալու են հովանավորներ, ներդնողներ եւ օտար եւ հայ եւ էլի հարյուրավոր մարդիկ են գալու նոյեմբերին մենք այս հանդիպումն է լինելու հովանավորներին պետք է ծրագրեր ներկայացնենք։ Ահա այդ ծրագրեր կազմելու փորձը նաեւ պիտի ունենանք, որովհետեւ այսօր երբ որ ուզում ես հովանավորեն, այդ ծրագիրը պիտի կազմված լինի բյուջեով, մանրամասն, համոզիչ, ինչ կարա սա բերի, ինչ կարա տա, օրենքներ կան այդպիսի։ Մեր մոտ նոր կամաց զարգանում է, այո, նույնը ինչ որ բիզնեսում, ասենք ինչ եկամուտներ կարող է դա բերի, հիմա սա ինչ օգուտներ կարող է տա մշակույթի մեջ։ Դուք խոսեցիք Ռաբիսի մասին, մի քիչ ուզում եմ դրա մասին խոսեք, որովհետև շատ, ասենք, տարբեր տեղերից միշտ լսում ենք, որ Ռաբիզը դա մարդուն փչացնում է, դա զրկում է մեզ մեր իմունիտետից, բնական երաժշտությունը լեզու է, նայեք, լեզու է երաժշտությունը։ Ինչով է դա մարդուն փչացնում։ Ասում եմ, երաժշտությունը լեզու է, ինչպես խոսելու լեզուն։ Հիմա որպեսզի շատ պարզ լինի, շատ կարճ ասեմ, խոսքը ժարգոնի մասին է։ Պատկերացրեք, մեր ժողովուրդը խոսում է, լսում է ժարգոն։ Չեմ էլ ուզում դրա ձևը անել, այնքան զզվելի է այդ ժարգոն կոչվածը։ Եվ ժարգոնը նաև ռուսերեն բառեր խառնած, եւ հայոյանք, եւ ամեն ինչ, հա։ Մենք ասում ենք հայերեն խոսեք։ Ձեր մայրենի լեզուն անաղարտ պայեք, այդպես ժարգոնով մի խոսեք։ Արա դելավելի դե համը միաները, դե միատարի ստեղ տենանք դու վապշե ով ես։ Ընդամենը սա է Ռաբիսը։ Սա երաժշտության լեզվի այդ այլասեռումն է։ Այդ նույն Ռաբիսը ինքը խոսում է նաև այդպես է, այլասեռված լեզվով։ Իրանք այդպես էլ խոսում են։ Երբ անից է սկսվել, պարոն Շահնազարյան։ Ինչը։ Երբ անից է սկսվել այս երևույթը։ Եթե երևույթը վերցնենք իր խորքով, վաղուց է սկսվել, քանի որ մեր ժողովուրդը երկար ժամանակ եղել է օտար տիրապետության տակ, ազդեցություններ ա կրել։ Թումանյանի ասած, որ ասում են վարունգը ինչ է, երբ որ կողում ես դառնանում է այդ վարունգն էլ։
Եվ կոմիտասն է արդեն գրում հոդվածում այդ մասին կոմիտասը, որ պոլիսում հայ հարուստները, ամիրաները վճարում են տիրացուներին, հովանավոր են կանգնում, որպեսզի տիրացուն պատարակը մուղամով երգի։ Եվ կոմիտասը օրինակ է բերում, տիրացուի ծառելա ձեռքից նոտաները ու հրատարակել, ասում է նայեք, նոտայի վրա գրածա չարգյա, գրածա տեր ողորմյա, վերևը երգել չարգյաով, չարգյա։ Ինչ է նշանակում։ Եվ ասում է սրա դեմը պետք է առնել, կոմիտասն ասում է սա, ուրեմն, եւ ինքը պոլիսում կարողացավ դա փոխի։ Արդեն եւ գնաց պոլիս, մի կարճ ժամանակ հետո ամբողջ պոլիսը սոնայար էր երգում։ Եվ այդ տիրացուներին ինքը կպավ, եւ այդ տիրացուներն էլ, որ իրանց էր կպել, կոմիտասին սկսեցին, չէ՞, կպտել, վլվլուկներ, բամբասել, դեմն առնել, գնաց Փարիզ դասախոսության, բամբասեցին, ինչի է գնում, ինչի է երգում, ձայնագրում, ինչի է մեր երգերը բեմ անում, ինքը հոգեվորական է, իրանք չունի եւ այլն եւ այլն։ Բայց սա հին երևույթ է, ցավոք սրտի, եւ միջև այսօր տարածված է, եւ միջև այսօր ամիրաների փոխարեն հայ հարուստները այդ ռաբիս երգիչներին հազարավոր դոլարներ են վճարում, որ գան ու այդ մուղամն էլ լավ բան է, դասական մուղամ էլ չասեմ, դա մուղամ էլ չի, դա նույնիսկ արաբական, թուրքական այդ արևելյան երաժշտության այլասերված տեսակն է։ Մի խոսքով, դե մենք պայքարում ենք դպրոց, մանկապարտեզ, մանկապարտեզում տարածում ենք մեր ժողովրդական երգը, պարը, այսօր գիտեք, պարը դպրոցում համարվում է առարկա։ Դեռ չեն հանել։ Եվ հույս ունենանք, որ կամաց դեմը կառնենք, մեր ժողովուրդը նախաձախնդիր է, երբ իր հարազատը տալիս ես, արթնանում է ներքին ձայնը եւ վերադառնում է իր արմատներին։ Ես կտրուկ բան պիտի ասեմ։ Երևի ինձ հիմա առաջի անգամ եմ ասում։ Մեր մշակույթի եւ մեր կրոնի մեջ քրիստոնյա եկեղեցու մեծ հակասություն կա։ Մեր մշակույթը մնացել է հին հավատքի, Ատրուշանի, Ուրարտական շրջանից սկսած այդ հին մշակույթը։ Եվ կրոնը գաղափարախոսություն, հավատք, փիլիսոփայություն էլ կա երևի կրոնի մեջ։ Փիլիսոփայություն երևի ասեցի, որովհետև Կանտը կրոն չի, ոչ էլ Հեգելը, էլի, փիլիսոփայությունն, բայց կրոն չի։ Եվ մշակույթը լավ ըմբռնելու համար պիտի այդ մշակույթի հավատքը, մշակույթի կրոնն էլ հասկանաս։ Եթե մշակույթը ուղղակի է մնում, այսինքն տեսեք, պարը ուղղակի պարը, լավ, բայց ինքը առաջ ուղղակի պար չի եղել, ինքը ծեսի պար է եղել, կամ քրմական տաճարի պար է եղել, Կարնոշորորը, հա, նա իմաստ է ունեցել։ Այդ երգերը, այդ ծեսերի, հարսանյաց ծեսերի արևի եւ լուսնի ամուսնությունն են մեր հարսանիքը ներկայացնում։ Փեսային ասում են արև հարսին լուսին եւ 7 օր են անում, ամեն օրը նվիրված է մի լուսատուի, լուսնին, արևին, լուսընթագին, հրատին եւ այլն։ Ահա դա կրոն է, ինչ որ հին միֆոլոգիա, որ ասում են, հա, եւ երբ որ իրան իմաստից զրկում ես, ուղղակի մնում է ինքը, նա ավելի քիչ է հարազատ դառնում։ Տեսեք, չինական իմաստությունն ասում է, երբ կորցնում ես ճանապարհը, մնում է ծեսը, երբ կորցնում ես ծեսը, մնում է ավանդույթը, երբ կորցնում ես ավանդույթը, մնում է սովորույթը, սովորույթից սկսվում է այլասեռումը։ Այնինչ մեր մշակույթը սովորույթ չի, մեր մշակույթը ավանդույթ էլ չի, մեր մշակույթը ծես է եւ ճանապարհ։ Դա շատ ավելի խոր բան է, դա իր մեջ կոմիտասի բառով ասած իր բառն է, իր մեջ կսնուցան է փիլիսոփայությունն իսկ իր ազգի ոգին, ցեղին ոգին կսնուցան է իր մեջ կպարփակի։ Այդպես։
Ձեր ասացից ես հիշեցի, որ Եվ մեր եկեղեցականներից շատերը դա հասկանում են։ Դրա համար Սուրբ Սարգիսում ժողովրդական երգերի խումբ էին բացել։ Սուրբ Սարգիսի առաջնորդարանում կից գործում էր ժողովրդական երգի բարի երգի խմբակ։ Հայորդաստներում եկեղեցու ստեղծած անցնում են հայկական ավանդական բարերը եւ մեր ժողովրդական հին երգերը, ահա։ կարծես թե Նիչեն ձեր ասացի մասին ժամանակին խոսել է պարոն Շահնազարյան, որ ինչ վերաբերում է քրիստոնեությանը, որ ինքը ահագին քննադատել է այդ կյանքը չսիրող այդ գաղափարախոսությունը, բայց մի կողմից էլ ես մտածում եմ երևի մեր մոտ քանի որ ամեն ինչը բան է ամեն ինչի իմիտացիա են անում, միգուցե պարտներս բերել է, որ մինչև հիմա այդպես էլ լիարժեք քրիստոնյա չի դարել ազգը, քանի որ եթե դառնար տակը ոչ մի բան չէր մնա։ Նոր դուք ասացիք, որ տեսեք, ցավոք սրտի քրիստոնեությունը 5-րդ դարից էլ եւ առաջ արգելել էր, փորձում էր արգելել հայկական պարը, ժողովրդական երգը։ Գրիգոր Լուսավորիչը երբ որ եկավ քրիստոնեությունը ընդունեցին 100 տարի մեր եկեղեցում ծեսը հունարեն եւ ասորերեն էր։ Որոշել էին, որ այդպես էլ պիտի գնա, եթե Մեսրոպ Մաշտոցը չփոխեր։ Չէ, ասորերեն եւ հայերեն եւ հունարեն էր մեր եկեղեցում Հայաստանում։ Որովհետեւ կղերը հայեր չէին, կղերը այլ ազգիներ էին։ Եվ գուսաններին քննադատում էին, նույնիսկ 10-րդ դարում եկեղեցին բողոքում է, որ գուսանները դեռ գալիս են, երգում են, մեր առասպելներն են պատմում, հա։ Տեսեք, հույները, որ քրիստոնեությունը ընդունեցին, չոչացրեցին իրանց առասպելները։ Ինչու՞։ Չէ՞ որ Հոմերոսը, Իլիականը, Ոդիսականը դա բան չի, քրիստոնեական շրջան չի, շատ հին շրջան է։ Նույնիսկ Պլատոնը, բանը, եւ Արիստոքսեն, այդ բոլորին իրենք պահեցին, որպես ուրեմն բան չոչացրեցին։ Ակրոպոլիսի տաճարները չքանդեցին։ Բայց դա բացատրություն ունի, պարոն Շահնազարյան, որ ասում եք բացատրությունը թողեք մի կողմ, չարեցին։ Մեր մոտ այդ բանը արգելեցին։ Եվ նույնիսկ գովում էին Գրիգոր Խուլ երաժիշտ կար, նա Գրիգոր Խուլ էր կոչվում, որովհետև ականջները մոմով փակել էր, որ ժողովրդական երգ չլսի եւ հոգին չպղծվի։ Դրանից դարեր հետո գալու էր մի ուրիշ հոգևորական կոմիտաս, որը բոբիկ ոտքերով շրջելու էր գյուղերում ու այդ երգերը փրկեր։ Լավ։ Եթե նրանք գրառեին այդ նյութերը դեռ հնում, մեր կմնար կփրկվեին այն բացառիկ առասպելներ, այն որ խորենացին թվարկումա, որ միջև Արամ թագավոր գուսանները երգելով պատմում էին, դրանք հատորներ կազմեին։ Փառք տանք Աստծուն, որ Սասի Դավիթ էպոսն է փրկվել, որովհետև ժողովուրդը միջև 10 ծասնածռերը միջև 19-րդ դար պահել էր, պատմում էր եւ Գարեգին Սրբատյանցը գյուղերով շրջելով հայտնաբերեց այդ էպոսը եւ հրատարակեց։ Թե չէ դա էլ կկորեր կգնար։ Եվ մենք ծվեն ունենք պահած, այդ մի ծվենից երևում է թե դա ինչ բարձր մշակույթ է եղել։ Երկներ երկին, երկներ երկիր, երկներ եւ ծովն ծիրանի, երկնի ծովուն ուներ եւ սկարմնիկն եղեգնիկ, ընդեղեգան փոխծուխ ելաներ, բոց ելաներ, ընդեղեգան փոխծուխ ելաներ եւ ի բոցոյն վազեր խարտյաշ պատանեկիկ, նահուրեր ուներ, բոց ուներ մորուս եւ աչկունքն էին արեգակունք։ Ընդեղեգան փոխծուխ ելաներ, ընդեղեգան փոխ բոց ելաներ, հետո Դանիել Վարուժանը դրա վրա հրաշալի բանաստեղծություն չէ գրեց։ Դե տեսեք, դա ասում է պատմում էին Հերակլեսի արկածների չափ։ Դուք պատկերացնում եք ինչ են կորցրել, ինչ լեզվով։ Ինչ լեզու է, ինչ մշակույթ է։ Փառք Աստծո, որ ահա այդրան համազոր երաժշտությունը փրկվեց եւ մենք այսօր գիտենք մեր դիմագիծը, մեր ինքնությունը, այդ կոմիտասը դարձավ քշերք, կշռելու որն է հայկականը, ամենահինը, ամենամաքուրը, ամենաանաղարտը։
Իսկ ինչն է խանգարում, որ մեր օրերում հիմա ես չեմ ասում այդ 30-ական, 40-ական, որ եղել են Խաչատրյաններ եւ այլ, ինչն է խանգարում, որ մենք մեր օրերում չենք տեսնում այդ նման մեծությունների։ Չէ, մենք ունենք այդ երաժշտությունը, այդ բանը մեր օրերում Մեզ ժամանակակից ուզում եմ ասեմ։ Մարտուն Իսրայելյան լսել եք այդպիսի անուն։ Ոչ։ 87 տարեկան է։ Գնայեմ։ Համեստ հայ կոմպոզիտոր է, մեծ կոմպոզիտոր։ Պարոն Շանազարյան, ես ուզում եի ձեր կարծիքը զուտ ինձ հետաքրքիր է։ Մի քանի կոմպոզիտոր ասեմ, հա, իրանց վերաբերյալ։ Օրինակ սկսենք Դե Խաչատրյանից շատ բան եք խոսացել, ել չհարցնեմ, բայց կարող եք իրան համեմատել Պայտակ մյուսների հետ, եթե դա տեղին է։ Օրինակ Ավետ Տերտերյանի մասին ինձ շատ կհետաքրքրեր ձեր կարծիքը, սկսենք տեղից։ Ավետ Տերտերյանն էլ շատ տաղանդավոր կոմպոզիտոր է, Ինքը համարվում իմ ուսուցիչն է եղել։ Օրկեստրովկայի օրկեստրի բանի ուսուցիչներ, մենք շատ մոտիկ էինք իրար միմյանց։ Եվ այդ կարգի կոմպոզիտորներ մենք էլի ունենք, Տիգրան Մանսուրյան։ Իր ինքնագիրը հայկական է, ասենք, կարելի է ասել։ Իր ինքնագիրը դա հայկական է, կարելի է այդպես ասել։ Ասենք, որ Այո, հայկական է, իհարկե։ Այո։ Հայկական է, այո։ Գուրջիևի մասին ինչ կասեք։ Չեմ ասում անձի, այլ երաժշտության։ Դա ինչ ես այդ ես չեմ ընդունում այդ մարդկանց Գյուրջիև, Բլավատսկայա, Շտայներ։ Չէ, դրա համար ասեցի, ոչ թե որպես մարդ, այլ որպես երաժշտություն։ Չէ, որպես մարդ չէ, ես իրանց աշխատությունները չեմ ընդունում, ես համարում եմ կեղծ գիտություն։ Ես մի հատ գիրք եմ գրել, ես մեր արմատներով, ես ասի, չէ, հայը մաքսիմալ բան ունի։ Ես գիրք եմ գրել, որ այդ ամբողջի արմատների մասին, դրանց էզոթերիկայի եւ բանի նախ հին ամենահին շրջանի բանը ինչպես է եղել, որից առաջացել են հետագայում այդ ուղությունները, հա։ 1000 էջանոց գիրք է իմ այդ գիրքը տպվել է, կոչվում է Էարար։ Նախաքրիստոնեական հայ մշակույթն է եւ այդ էզոթերիկա չասեմ եւ այդ համակարգն է աղբյուրներով մեր ժողովրդի մեջ մեր փիլիսոփայության մենք լուրջ չենք նայել այդքան լուրջ մարդկանց, հա, այդքան լուրջ, այդքան բարձր մարդ քարոզող մարդկանց, այդքան բարձր, որ ձգտես այդ ինչ որ իրան քարոզում են, հա, աշխարհում հնում ամենամեծ բանը համարվել է մարդու տեսակը պարզ մարդը, որ կարող է անցորդին տունը ընդունի, քնելու տեղ տա, մի բաժակ ջուր տա, կրակի շուրջ հետ նստի զրուցի, հայրենիքը իր վտանգի մեջ է գնա պաշտպանի, պահի իր ազգի ծեսը, իր ազգի սովորույթը, իր ցեղի ավանդույթը եւ իր ընտանիքը ու իր հայրենի հողը։ Այն փիլիսոփայությունները, որտեղ չկա հայրենիք բառ, ես դրանց չեմ հավատում։ Ես այդ էզոթերիկներին շատ լավ գիտեմ։ Գյուրջիևի բոլոր գործերը կարդացել եմ։ Բլավատսկայի, Ռերիխները մի ժամանակ մեր տանն էլ թարգմանում էին, մեր տանից էին ուղարկում հրատարակելու։ Իմ կինն է խմբագրել, սրբագրել այդ գրքերը։ Ես էլ նայել եմ։ Այդ բոլորին ծանոթ եմ, որ ձեզ ասեմ, լավ։ Հնդիկ քարոզիչներին, բանին, նրանք էլ աղավաղում են հին վեդաների ամբողջ իմաստը։ Այդ նստել, անջատվել, նիրվանա գնալ, բան, այդպիսի բաները մեր ազգի հետ լավ թող լսեն բոլորը, չտարվեն երբեք այդպիսի բաներով, ոչ մի կապ չունի մեր ցեղի ոգու հետ։ Դրանք մեր ամենամեծ բանը պարզ մարդ է, ինչպես Գիլգամեշի մեջ, Գիլգամեշն են գիտուն ճամփա են ընկնում երկու ընկերով գնալու ճանապարհ։ Սա ոնց բացատրեմ, պարզ մարդու աշխարհն է։
Այդ մարդիկ մեծ մարդիկ են, դրախտի մարդիկ են, Սասունի մարդիկ, Սասունցիք, Մշեցիք, որ այդ կոտորածը եղավ։ Դրանց տեսակը ես տեսել եմ այդ երկրի մարդկանց, դրանք այնպիսի մարդ էին, մեծ մանուկ, մեծ տարիքով, կարծես դրախտի մարդը լինեին։ Պարզ, իրանց հողում հազարամյակներում իրանց հայրենի հողում ապրած։ Եվ այդ մարդիկ զրկվեցին իրանց բնորանից, իրանց հայրենիքից, այսպիսի ճակատագիր եղավ, եւ գիտեք, մի անգամ մի տղայի, որ այսօր ինչ որ բաներ ստեղծում է, անուն ունի, լավ տղա էր, ջահել ժամանակ էզոթերիկայով են շատ տարված, Գյուրջիևով, բանով հավաքվում էին միտեղ եւ վեր էին լուծում, Գյուրջիև, Բլավատսկայա, Շտայներ, վարժություններ էին անում, յոգայի, մի օր ես իրան ասեցի, դուք, ինչքան գիտեմ մշեցի եք, չէ, ասեց, հա, պապս, տատս մշեցի են։ Ասի, գիտես, եթե կոտորածը չլիներ, դուք մնայիք ձեր բնորանում, մուշում, դու հաստատ սես բաներով չէի զբաղվի, ասեցի։ Դու մտածի, որ սա արդյունք է, որ դու տարվել ես այս օտար ուսմունքներով, որ կտրվել եք այդ բնորանից, այդ հողից։ Խրիմյան հայրիկի փիլիսոփայությունը էս էր, ասում էր հարսանիքը բավական չի հային, հայ պետքա պապիկը թորնիկին հարսին եւ իր թորնիկին տանի դաշտ, ձեռքը դնի մաճին ու ասի եկեղեցում պսակվեցիք, դե հիմա տեսեք պապիկը ձեզ ոնց է պսակում։ Ես ձեզ պսակում եմ հողի հետ։ Սա է հայի պսակը, երբեք չթողնեք ես հողը, սա է ձեր սրբությունը։ Դուք ասում եք պարզ մարդ, մենք ստեղ ժամանակ չունենք Շտայներով զբաղվելու կամ բանով Գյուրջիևով, որը իմիջիալոց ցիտ էր ներկում ծախում Ուզբեկստանում, ինքը հպարտանում է դրանով, որ ծտերը ներկում էր, կանարիկայի տեղ ծախում, հետո լողացնում էին, տենում էին, որ սովորական ցիտ է։ Այդ ամբողջ տեսությունն էլ այդ ցիտ ներկելու նման է, ձեզ ասեմ։ Դուք ասում եք, տեսեք, դուք ասում եք պարզ ընդեմ, չգիտեմ, չասենք բարդ, բայց կոմպլեքս երևի, պարզ մարդ ընդեմ ավելի խորը երևի, հա, մարդու, բայց չենք կարող ասել, որ Կոմիտասը կամ ձեր ասած Արամ Խաչատրյանը իրանք պարզ մարդ էին։ Պարզ լավ իմաստով, այո, պարզ խորը, կարա պարզ լինի, բայց խորը, աչքն էլ է պարզ, բայց աչքը ինչ խորն է, Թումանյանն ասում էր աչքի պես պարզ, աչքի պես խորը, դա պարզ, երբ պարզ լինել, չի նշանակում խորը չլինել։ Կոմիտասին էլ էին փիլիսոփայություններ առաջարկում, չէ, Կոմիտասած իրան մի անգամ Ֆրանսիայում նկարեցին եւ գլխին լուսապսակ նկարեցին։ Կոմիտասը այդ նկարը ջնջել տվեց ու ասեց հիշեք, ինձ համար չկա ոչ մի երկնային արքայություն, բացի իմ ժողովրդի հարազատ ոգուց։ Իսկ Գարեգին Սրբազանցը, երբ որ շրջեց Հայաստանով, իր տողերը հայտնի, ասում է, երբ հասածով կլիշ, Խարբերթի, ալ չամփերեցի, վազեցի առաջ, փռվեցի հողին, քարերը լիզեցի, հողը կերա, ալ չուզեցի աչքերս երկինք բարձրացնել, երկնային արքայությունից մեծ փառք էի գտել, հայրենի հողը։ Ահա դա մյուս ազգերի մոդել է երևում, այն հանճարները, ովքեր որ իրանց գործունեությունը ամեն ինչը հիմնված է ազգային արմատների վրա, դրանք համամարտկային պլանի վրա ավելի հեռու են գնում, ավելի հզոր են դառնում։ Այո, մեծ Բախի երաժշտությունը հիմնված է արևելքի լադերի վրա։ Այդ այն ժամանակ այդ լադերի տեսությունը, որ գալիս էր ամբողջ արևելքում ընդհանուր էր, ձայնաշարերի մասին է խոսքը, լադերը, դու կարող ես լադը նույնը լինի ազգերի մեջ, հա, բայց այդ լադի վրա ստեղծվող երաժշտությունը տարբեր։ Գիտեք, ազգայինը
փոքր բաների մեջ է։ Մի քիչ էսկոմ, մի քիչ ենկոմ կշեղվի ազգայինից։ Ոնց որ մազի վրա լարախաղացը գնա, հա։ Ազգային այդքան բանի վրա։ Եվ բախը քանի որ եկեղեցին ընդունեց այդ հին լադերը, հին լադային համակարգը, հարմոնիան այդ լադային, բախը հիմնված է այդ բանի վրա, դրա համար համամարտկային է։ Նրա այդ խոր տիեզերական երաժշտության մեջ ամբողջ աշխարհի հոգին է տրոփում։ Ընդհանուր առմամբ ինչ կարող եք ասեք Բախի այդ երևույթի իմ համար ոչ մասնակետիս համար իհարկե գոյություն ունի Բախ ու գոյություն ունեն մնացած կոմպոզիտորները եվրոպական։ Դե ես որ Բախի մասին բան ասեմ, մարդիկ կասեն իր կարծիքն է ասում, իմ կարծիքն է, այո, կարող եմ ասել։ Հետաքրքիր, այո, այո։ Իհարկե դա եմ հարցնում։ Մարդկության ամբողջ պատմությունը կարելի է բաժանել երկու մասի՝ Բախից առաջ, Բախից հետո։ Իմ կարծիքով Բախը միջև այսօր դեռ մնում է առեղծված։ Այս վերջերս նոր գործեր էին հայտնաբերել։ Չես կարող ասել սա է Բախը, այսքան բան դա մնում է առեղծված։ Նա բոլոր ազգերի խորությունը ամբողջ տրոփում է այնտեղ, նույնիսկ հայ երաժշտության։ Ոնց կարող է մի մարդ իր մեջ ունենալ։ Դա առեղծված է։ Բախի երևույթը, Բախը մնում է միջև այսօր, իմ կարծիքն է դա։ Առեղծված, երբ որ մեկը ուզում է ասեն կարծիք հայտնի կամ ասում է ես համաձայն չեմ քո հետ կամ բան, ես ասում եմ իսկ դու գիտես ով է Բախը։ Ես չգիտեմ, դու գիտես, որ ուզում ես ասես համաձայն ես, համաձայն չես, գիտես ինչի մասին ես խոսում, հա։ Գիտես ինչի քանի ժամանակ առաջ է գնում, ինքը հայտնվում է նոր բանով, նոր խորությամբ։ Հիմա գիտությունն է, չէ, առաջ գնում, մի պրոգրեսով, ես իմ երկրաչափական գիտեք ինչ է կատարվում աշխարհում, երևի մարդը չի գիտակցում այսօր աշխարհում ինչ է կատարվում։ Եթե դուք Homo sapiens-ը, որ ասենք կա մի կես միլիոն տարի կամ մի միլիոն տարի, հա, եթե վերցնեք մի մետր եւ այդ մետրը ասեք այդ միլիոն տարին, հա, այս վերջի 15000 տարին, որ այս քաղաքակրթությունը կա, վերջի մի միլիմետրն է։ Այդ ոնց է լինում, որ միջև մի միլիմետրը տկլոր է, լրիվ, հա, լրիվ տկլոր է, ոչ մի բան չի անում, այս մի միլիմետրի վրա հանգարց Մարսի վրա արբանյակ է իջացրել։ Սա թռիչք է, չէ։ Ուղղակի մենք չենք պատկերացնում, որ այս 15000 տարին այդ ժամանակի մեջ, որ Homo sapiens-ը կա, մի միլիմետր է այդ մետրի մեջ։ Ոնց է այդ թռիչքը եղել։ Հիմա երկրորդ թռիչքն է տեղի ունենում։ 100 տարի առաջ ձիով էին ման գալիս։ Հիմա երկրորդ թռիչք ոչ ոք չի կարող կանխատեսի ինչ կարող է լինել։ Եվ Բախի երաժշտությունը այս թռիչքին էլ է համահունչ։ Իսկ այդ ձեր ասած, որ այս վերջի մի միլիմետրի վրա է թռիչքը տեղի ունենում, դա ինչ ձեր կարծիքով ինչ բացատրություն կարող է ունենալ։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Ինչ որ ոնց որ մի բան է կատարվել մի անգամից այդ թռիչքն եղել է։ Էվոլյուցիայի արդյունք է, թե ինչ որ։ Չգիտեմ, գիտնականները այնքան տարբեր բաներ են ասում։ Լուրջ գիտնականները, վերջերս էլի լուրջ գիտական ուսումնասիրություններով ասին, որ սկսել է մի սեփած ուտել, մարդը ավելի հեշտ է մարսել։ Իսկ երբ որ ավելի հեշտ է մարսել, մարսողության վրա էներգիան չի գնաց, այդ էներգիան գնացել է դեպի ուղեղ։ Հա, որ ուղեղը էներգիա է ուզում։ Օրինակ, բացատրություն։ Ես իհարկե դրան չեմ հավատում, բայց բացատրություն է։ Նույն բանը այնօր աղջիկս 5 տարեկան է, իր հետ էի խոսում, ինքը ինձ բացատրեց, որ մարդիկ, որ կրակը հայտնաբերել են, սկսել են մի սեր բարովել կրակի վրա, ու որ կերել են, հետո ուղեղները մեծացել է։ Ինքը մի քիչ պարզեցած էր ասում, բայց դե այդպես են բացատրում, այդ չէ, գիտնականները տենց, որ այդ խորոված միսը ավելի հեշտ է մարսվել, դրա համար ուղեղը
բան է, էներգիա գնացել է անդե, մեծացել է։ Բայց հայերը նորից մաքսիմալ ժողովուրդ լինելով, եթե այս պատմությունը դու մի հատ, ասենք, հին Սասունցու կամ Վանեցու պատմես, ինքը կասի հետից հետարքիր չի, ինձի պետք է իմանալ, թե հայը որտեղից է առաջացել։ Հիմա Կասի վերադառնանք կգա էլ իր հային, որը գիտեք ինչի է նման, ոնց որ մի մարդու դրել են բան, պահեստի պահակ, միտեղ պահակ, ու ինքն ասում ախպեր ջան, իմ գործը այս պահակությունն է, մնացած բաները ինձ չի հետաքրքրում։ Ինձ հանձնարարվել է, որ ես այս բանը պահեմ ու փոխանցեմ մյուսին։ Ես սրան եմ հավատարիմ։ Մնացած բաները գնացեք դուք ինչ ուզում եք կարեք։ Ես սա անելու եմ։ Ես այդ զինվորն եմ։ Այդպիսի մի հատ պահեստապետի գտել էին, կարծեմ Սիբիրում, թե որտեղ, որ տեղյակ չէր եղել, իր տեղը մոռացել էին պահեստի։ Եվ ինքը տեղյակ չէր եղել, որ համաշխարհային պատերազմը ավարտվել է, ու միշտ մնացել էր հավատարիմ այդ պահեստում զենքով կանգնած, կերել էր պահեստի պահածոները, բանը, անտառից ինչ կա, եւ հետո գտել էին, ասել են այ տղաշան, այ մարջան, մեծացած արդեն։ Վաղուց պատերազմը ավարտվել է, քաղաքներ կա։ Այ հայերը մի տեսակ այդ պահակի, որ իրանց մշակույթը պահեն, փոխանցեն, դրա բանն են, ասենք օրինակ շատ հայերը անհանգստացած էին բարի շարժումը փոխելով։ Մեր շրջաններով մեծերը Սրբուլիսյանն էլ է գրում, Արևմտյան Հայաստանում, Արևելյան Հայաստանում շատ ուշադիր էին, որ փոխանցված պարը մեկը չգա փոխի, էլի, աղավաղի։ Եվ դրան նույնիսկ կարող է համայնքից վռնդեին Գերդաստանից դուրս, եթե պարը փոխեր։ Բայց որ իրան ասես լավ էլի, օրինակ քո արածին չա, պարը էլի։ Հիմա այս մարդն եկել է, սենց է պարում, թո սենց պարի, դրանից քեզ ինչ ալնում։ Ինքը դրա բացատրությունը չունի, ինքն ասում է, չէ, չի լինի տենց։ Սա մեր պապերից եկել է, մենք պետք է սենց փոխանցենք։ Հա, սա բայց մեր ով որ սրբությունը, չգիտի, ուրիշ բան մեզ չի հետաքրքրում։ Ինչպես։ ասում եմ, ով որ չգիտի, իր համար կարող է տարօրինակ թվալ, նույնիսկ, հա, ասենք, լավ, մեկը գալիս ասում է, հիմա ոդկը սենց է սպաղում, հիմա սենց ձգած, թաթը ձգած պայի, չէ, դա չէ։ Այո։ Ինչի՞ չէ, դրա պատասխանը, քանի որ մի քիչ երկար է, որ բացատրես, ասենք հասարակ մարդը կարող է չհասկանա, ասենք կարող է մեկը գա ինքը իրեն համարի, ասենք, լեզվաբան ու սիրուն գա քեզ ասի, որ գրում է, երբ որ ասում են ծնունդը շնորհավոր ու այդ ծնունդը դետը, վերջում դետը է լսվում, գիտես ինչ, ոչինչ, կարող ես գրես դետը, հիմա ինչ անենք, լեզու է, լեզուն տարերով փոփոխվում է, թող մի քիչ էլ հիմա փոփոխվի։ Ու ասենք չհասկանալով, որ դրա հետևը բան շղթայական կապ կա, որ եթե այդ շղթան դու ջարդում ես, ինքը իր պատմությունից կտրվում է, հետո էլ չենք իմանա դա ոնց է կա, որ այո, եւ դա լեզու է։ Դա նույն բանն է, որ լեզուդ փոխես, աղավաղես, քեզ ասեն լեզուդ մի աղավաղի։ Հիմա ես էլ ինչ չի հետաքրել այդ փիլիսոփայությունները, էզոթերիկները եւ հետաքրել է, բայց ես ժամանակ չեմ ծախսի դրա վրա, որովհետեւ ես իմ անելիքը ունեմ։ Ես եթե իմ ժողովրդին պիտի ծառայեմ ու այդ ժողովրդի համար պիտի անեմ այս գործը, դրա վրա պիտի կենտրոնանամ, դա անեմ։ Ես մնացած բաներով դա ինձ ի՞նչ է տա, չեմ, թող ուրիշները անում են, անեն։ Դա իմ անելիք չի։ Շահնազարյան, ես որ ինձ որ հարցնում են, ինձ միշտ ասում եմ, որ մեր ամենակարևոր խնդիրը նոր ազնվականության ստեղծումն է։ Միշտ ասենք մեր թշնամիները, որ եկել են, հարձակվել են մեր վրա, առաջի հերթին մեր ազնվականությունն են գլխատել ու երևի մի բան գիտեին, որ ինչ են դա այդ ստրատեգիան ընտրում ու այսօր իմ կարծիքով ամենակարևորը դա վերստեղծելն է, բայց ոնց է եղել առաջներում, ասենք դա եղել է արյան իրավունքով, այսինքն եղել են իշխանական տներ, տոհմեր, որոնք այո, պապից թոռ եկել են ու ասենք արյունով է դա փոխանցվել, բայց ես մտածում եմ
դրա ժամանակն էլ է հիմա անցել, միգուցե մեզ պետք է ազնվական դաս ստեղծել, որը սերնդեսերունդ կփոխանցվի ոչ թե արյան միջոցով առաջնահերթ, այլ առաջինը իր կատարած գործերով, իր ունեցած վաստակով, իր կամքի ուժով, իր ինտելեկտի ուժով եւ այլն։ Կարծեմ այդպիսի կազմակերպություններ կան, ոչ թե կարծեմ, այլ կան, որ զբաղվում էին այդ ազնվական ուրեմն կազմակերպությունների մասին չի, սերունդներին բանելով Հարցը կազմակերպության մասին չի, այլ ընդհանուր փիլիսոփայության եւ այդ հոգեբանությունը որդեգրելու մասին էի ուզում ձեզ հարցնել։ Տեսեք, որպեսզի ավելի բարձրացնեմ հարցս, կարող ենք երկու վիճակ մենք ունենանք, ասենք մեկը, որ միշտ ազգը առաջնորդներ ունի, դա դրա էլիտան է, եւ մի վիճակ, որ ասենք sense լրիվ համատարած հորիզոնական վիճակ է, որ բոլորը հավասար են ու այսպես ասած ժողովրդավարություն, ես կասեի նույնիսկ ամբողջավարություն, այս վիճակը։ Հիմա ես եկել եմ այն եզրակացության, չգիտեմ, դա իմ կարծիքն է, որ այնուամենայնիվ պետք են տերեր լավ իմաստով, այսինքն ազգի տերեր, որոնք իրենց մեջ կրում են այդ առաքելությունը, որ պետք է իրանք ազգը տանեն առաջ։ Հիմա այդ համատեքստում եմ ձեզ հարցնում։ Դե դա լինում է, կարծեմ, եթե չեմ սխալվում, երբ լինում է ազգային գաղափարախոսություն, որի շուրջ ասենք հավաքվում են, պիտի անպայման մեջտեղ դրված բան լինի, չէ՞։ Ձեր ասածը, եթե այդ միավորումը լինի, պիտի մեջտեղ դրված բան լինի մեջտեղը, դա ազգային գաղափարախոսությունն է։ Այդ ինչ անկախացել ենք, նոր թափ առել այդ ազգային գաղափարախոսություն ստեղծելու հարցը, գիտեք, որ Նժդեհն է դրանով զբաղվել, գուցե եւ չի ամբողջացել այդ ազգային գաղափարախոսություն, Կոստան Զարյանն է դրանով զբաղվել, Նավը լեռան վրա վեպում խցկել է այդ ազգային գաղափարախոսությունը մարդկանց խոսքերի մեջ, եթե Նավը լեռան վրա վեպից հանես այդ բառերը առանձին բրոշուր դարձնես, մի հատ առանձին ազգային գաղափարախոսություն կլինի, որը կարող եմ ներկայացնել, դրա ժամանակը չի, դա այդ գաղափարախոսությունը որն է։ Հետո ստեղծեցին տարբեր գրքեր հրատարակեցին ազգային գաղափարախոսության վերջի տասնամյակներում, ասենք Ալեքսանդր Վարպետյանը, չէ՞, էությունը, Ռոմեն Եպիսկոպոսյան, մի քանի հատոր ազգային գաղափարախոսության, Ռուբեն Բարենց, լսել եք, 5 հատոր, 5 ստվար հատոր, ամեն հատորը 500 էջ ազգային գաղափարախոսություն, Խուրշուդյանը մահից առաջ, Խուրշուդյանը ակադեմիկոս, կարծեմ ակադեմիկոս էր, պատմաբան եւ դասախոս գրեց ազգային գաղափարախոսություն։ Ուրեմն այսպես այդ ուղղությամբ աշխատում են, գրում են նրանք, ես հանդիպել եմ այդ մարդկանց, հա, խոսել եմ իրենց հետ, շփվել եմ, ցավոք սրտի իրար քննադատում են, միմյանց, դա էլ կա, փորձել եմ միավորել, բայց այդ բանը գնում է, այդ գերմանացիները ունեցել են ազգային գաղափարախոսություն, չխորանանք դրա վրա, երբ որ իրանք հասան այդպիսի մեծ քաղաքակրթական բարձունքի, հա, արդեն Բախի ժամանակ, Բախից առաջ ուներ են, որի մասից մեկն էր այդ գաղափարախոսության, որ ամբողջ ազգը պետքա կրթել։ Եթե ազգը ֆոլկլորը կորցնում է, իր ավանդույթը, ծեսը, հա, նա շատ շուտ կարող է այլասերվի։ Ուրեմն դրա փրկությունը, եթե դու ծեսը չես անում, հա, ֆոլկլորիկ ազգ չես, քո պարը չես պարում, լավ բան, գոնե կրթված լինես, իմանաս դա, կրթված նշանակում արդեն գիտակցաբար դա գիտես, ոչ թե ուղակի կրում ես, ասում է ես ծես չեմ անում, որովհետև ես ծեստ եմ։
Ես որ Հարսանյաց ծեսը գիրք ունեմ գրած, հայկական Հարսանյաց, ամբողջը գիտեմ, կարամ չանեմ այդ ծեսը, ոչինչ, գիտեմ։ Եվ այդ որոշեցին իրենք ամբողջ ազգը կրթել, հա, եւ համալսարաններ, դպրոցներ հիմնեցին եւ հասան հաջողության մեծ։ Եվ դրա համար ոչ մի բանի առաջ չկանգնեցին։ Բայց ոնց եղավ, որ իրանք կարողացան, մենք չէ։ Բախի ժամանակ դպրոցի դասերը սկսվել է առավոտ ժամը 5-ին։ Տեսեք ուր են հասել, որպեսզի այդ ծրագիրը իրագործեն։ Մենք էլ պետքա կազմակերպված լինենք եւ գիտեք այդ ժամանակը չի, որ Հովհաննես Թումանյանի Վերնատանը հավաքվում էին բանավոր որոշումներ կայացնում, խոսում։ Դրա ժամանակը չի բանավորի, պետքա գրավոր, կազմակերպված, ինչպես որոշ ազգեր ունեն կոնգրեսներ, չգիտեմ, բան, ամեն ինչ ծրագիր, պետքա ծրագիր ունենալ եւ այդ ծրագրով շարժվել առաջ։ Մեր ժողովրդին դա պակասում է։ Պետքա շատ կազմակերպված ծրագիր ունենալ։ Եթե դուք լինեիք նախարար, ինչ կանեիք, հենց առաջի տարին ինչ կանեիք։ Որտեղի նախարարը։ Հենց այդ ինչի մասին որ խոսում ենք, այդ ազգային մարդկանց մեջ։ Ես չեմ ասի ինչ կանեի, կներեք։ Կան բաներ, որի մասին չպետք է ասես։ Ժամանակ, երբ որ հնարավորություն լինի, պետք է անես։ Մենք որ մեզ համեմատում ենք Գերմանիայի հետ, ինչն է պատճառը, որ իրենց մոտ ստացվեց, այլ մեր մոտ չի ստացվում։ Մենք պետություն չենք ունեցել, սա մեծ պատճառ է։ Իրանք 1860 քանիսին են ունեցել պետություն։ Հա։ Մեզնից ուշ։ Դե Բախի ժամանակ 1600 քանի թվականներին արդեն ինչ որ առանձին հողեր են, քաղաք պետություններ, բաներ, sense իրար դեմ կռվող ցիրուցան։ Առանձին էին, բայց այդ բոլոր առանձին տեղերում ազգային մշակույթը եւ այդ ամբողջ կրթությունը զարգանում էր, պայմանավորված։ Թե ոնց են արել, իրանք ձեզ չեն էլ պատմի, շատ կներեք։ Նիցշեն գրում ասում է, լավ իմացեք, որ գերմանացին ունի քարանձավ, որտեղ ոչ ոք ոտք չի դրել։ Այնտեղ չես մտնի, որ դու իմանաս իրանք ինչ են մտածում եւ ինչ են ուզում։ Նիցշեն է գրում։ Ասում է դու չես իմանա այնտեղ ինչ են որոշել եւ ինչ են ուզում։ Նիցշեն ասում է գերմանացի ազգը հատկապես վախեցել էր, երբ իմացավ, որ իրանց գիտնականներից, ազգագրագետ պատմաբաններից մեկը ռուսական շպիոն է դարձել։ Ասում է գիտեք ինչ էին ասում, ասում են մեզ կճանաչեն։ Եվ ասում է մի ուսանող գնաց դրան քթավ սպանեց։ Այնպես չի, որ մենք ամեն ինչ գիտենք, բայց մեզ որ պետքա կազմակերպված ծրագիր եւ այդ ծրագրով շարժվել, կազմակերպվել, դա հաստատ։ Կոմիտասներ էր մտածում այդպիսի բան, իրանք երբ որ ինքը պոլիսում էր Զարդարյանը, Կոմիտասը եւ էլ մտավորականներ հավաքներ ունեին առանձին հավաքվում էին եւ որոշում էին, որ ոնց անեն, որ հայ ժողովրդին միավորեն, հայ ժողովրդին վերադարձնեն իր արմատներին, ծրագրեր կազմեն, այդ ամբողջը կիսատ մնաց։ Եթե Եղեռնը չլիներ, այդ մարդիկ, որ միավորված էին, Դանիել Վարուժան, Սիամանտո, Զարդարյան, Կոմիտաս, Տիգրան Չիթունի, այդ բոլորը իրար հետ մեծ ծրագրեր էին կազմելու։ Ցավոք սրտի հետո սկսեցին ծրագրեր կազմել մարդիկ, որոնք նրանցից շատ ցածր էին եւ չունեին այդ մտավոր եւ ոգեղեն կարողությունը։ Մի խոսքով սա է պետք մեզ իմ կարծիքով։ Մենք հիմա ստեղծվում է ազգային գաղափարախոսության փորձերը արվում եւ այլն եւ այլն։ Դուք խոսեցիք Կոստանզարյանի մասին ու Նավը լեռան վրա։ Ես գիտեմ, որ այդ գիրքը խորհրդային տարիներին խմբագրվել է ու Չէ, խոսքը ամբողջականի մասին է, այն որ կարծեմ Ամստերդամում, հա, լույս տեսավ։ Չգիտեմ, դա ուզում ձեզ հարցնել, որտեղ որ խմբագրվել է ինչ-որ կարևոր մասեր։ Ես նա չեմ տեսել, ես ամբողջականն ա եղել իմ ձեռքի տակ։ Հինը։ Այսինքն բնագիր է, հա։ Հինը, որ տպվել է դրսում, խորհրդային Հայաստանում չէ։
Որտեղից կարելի է դա ճարել։ Ամբողջականը տպվել էր չեմ գրադարաններում կա։ Ձերը որտեղից Լավ է եք լեռան ստանում։ վրա 5 կազմով։ Օրինակ Ինչպես Հայաստանի գրախանութներում ես հարցրել եմ քանի անգամ տարբեր գրախանութներում ու միշտ այդ խմբագրած տարբերակն է, այն հինը չկա։ գրադարաններում կլինի, չէ, խմբագրված այդ կրճատը, որ կրճատել էին սովետականության, ես դա չեմ էլ նայել։ Ես դրսի հրատարակություն կարդացել։ Գիրքն էլ տվեցի Սուրեն Գրիգորին, բանաստեղծ, դեռ չի վերադարձրել։ Դուք ասացիք Հանգեցված է։ Ամստերդամում Հա, է։ կարծեմ Ամստերդամում, այո։ Մի հատ կհետաքրքրվեմ նա։ Մեր մոտ հանրային գրադարանում կա հաստատ։ Շատ լավ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Շահնազարյան, զրույցի Խնդրեմ, համար։ սիրով։ Ինձ թվում է շատերին մեր քննարկած հարցերը կհետաքրքրի ու խնդրում եմ, եթե ինչ-որ մտքեր ունեք, մեզ լսողներին եմ ասում, ինչ կամ մեկնաբանություններ կամ կարծիքներ, թեկուզ այլ կարծիքներ, թող գրեն։ Չէ, ավարտենք երգով, կերքեմ Արցախի վարանդայի գութաներգը։ Ձիկտո քաշի այեզը արահո արահո հո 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 արահո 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 Աստված պահե քուտերը արահո արահո հո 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 արահո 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 Ահա Բրավո։ Շնորհակալ եմ, պարոն Շահնազարյան։ հաջողություն Հաջողություն